Եթերում ինգյորդանի հաղորդաշարի հերթական թողարկումն է, ստուդիայում հաղորդաշարի հեղինակ Արավանյանն է։ Մեր հաղորդմանը նախորդող օրը իրադարձային էր Ադրբեջանա-Ղարաբաղյան կարգավորման գործընթացի տեսանկյունից։ Բրատիսլավայում կայանալիք Մամեդյարով-Մնացականյան հանդիպման մասին հայտնի էր վաղուց, և այդ հանդիպումը կայացավ 3։ Լրատվամիջոցների համաձայն այն տևել է 3 ժամ։ Հաղորդումը պատրաստելու պահին դեռևս չկար հանդիպման մասին որևէ պաշտոնական հաղորդագրություն կամ դրանց սովորաբար հաջորդող միջնորդական առաքելության հայտարարություն։ Հանդիպումի սպասելիքների մասին նախորդային փորձագետ Հրաչ Արզումանյանն արտահայտվել է այսպես. Ին կարծիքով ինչ-որ մեծ կտրուփափոխություններ չի ունենալու, որտեղի չի ունենալու, դրա մասին մտածել մի քիչ չի, դրա մասին խոսել։ Կլինի հերթական շփում, հերթական խոսակցություն ոչ որոշումն է, ին կարծիքով։ Նման հանդիպումները հա թող տեղի ունենան, ավելի լավ է, եթե երբ խոսում են, քան թե կրակում են, դրա համար թող հանդիպեն, բայց մտածել, որ հիմա կարող է ինչ-որ կտրուփափոխություններ տեղունալ, դա չեմ կարծում։ Առաջիկայում որոշակիորեն պարզորոշ կդառնան Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպման իրական արդյունքները, սակայն փաստ է, որ դրանից առաջ ստեղծվել էր առաջընթացի համար գուցե նաև պատրանքային ֆոն, մասնավորապես լրագրողների փոխադարձ այցելության տեսքով։ Հայկական կողմը ճիշտ է դրսևորում իր քաղաքականությունը իմ կարծիքով, որովհետև մենք գիտենք, լավ գիտենք, որ Ադրբեջանում ինչ մտնոլորտ է ստեղծված հակահայկական։ Եվ բոլոր քայլերը, որը քանդում են այդ մտնոլորտը, ցույց են տալիս իրանց հասարակության, որ իրականությունը ուրիշ է, նման քայլեր ողջունելի են։ Եվ այն, որ այս հանդիպումները, որ տեղ ունեցան և լրագրողները գնացին և դա պահում է գաղտնի, որ ոչ մեկը չիմանա, նամանաման Բաքվում, որ պրոբլեմներ չառաջանան, ցույց է տալիս ինչքան են երկու ժողովուրդները իրանից հեռու խաղաղությունից, և իրոք պիտի տեղի ունենան քայլեր, որոնք մոտեցնում են ժողովուրդներին։ Բայց այսօր հիմնական պրոբլեմը մեր մոտ չէ, հիմնական պրոբլեմը Ադրբեջանում է, Ադրբեջանն է կառուցել այդ ատելության մեքենան։ Եվ բոլոր քայլերը, որ այդ մեքենան կանգնեցնում են կամ քանդում են, պարալիզացնում են կամ սկսում են քանդել, հայկական կողմին օգտին են։ Դրա համար նման շփումները պիտի շարունակվեն և վստահության մեթոդները փորձել կամ ուժեր կառուցել, թող այդ ցանկությունները լինեն, թող նման աշխատանքները գնան։ Ես չեմ հավատում, որ դա կլինի արդյունավետ, բայց վտանգ չեմ տեսնում նաև, թող անեն, եթե ստացվի, մենք ունենանք ավելի լավ դիրքեր։ Իսկ սպասել ինչ-որ մեծ փոփոխությունների, հայտարարությունների, իմ կարծիքով դա մի քիչ լուրջ չէ։ Մենք պիտի հիշենք, որ Արցախում պիտի տեղի ունենան ընտրություններ, Արցախում սպասվում են լուրջ փոփոխություններ, Ադրբեջանում հիմա փոփոխություններ են գնում, ոչ անհանգարծակի, և խոսում են լուրջ պրոբլեմների մասին Ադրբեջանի վերնախավի ներքո, տարածքությունների և այլ և այլ։ Այդ վիճակում սպասել, որ կարող է ինչ-որ փոփոխություն ունենալ, կարծիքով ճիշտ չէ։ Մենք պիտի հանգիստ սպասենք և հանգիստ հարաբերություն սպասենք նման շփումների և արդյունքների սպասելու, կարծիքով հիմա ճիշտ մոտեցում չի։ Մենք արդեն ունենք արդյունք, մենք արդեն ունենք այն, ինչը կարող եք ապահովել այսօր, մտածել, որ ստանից ավելին կարելի անել մեր տարածաշրջանում, կարծիքով ճիշտ մոտեցում չի։ Եթե ուզում եք ունենալ փոփոխություններ, մենք պետք է կտրուկ փոխվեք կոնցեպցիան, կտրուկ փոխեք մեր մոտեցումը պրոցեսներին, բայց դա բավականի մեծ աշխատանք է, որի հայկական կողմը դեռ հիմա նոր-նոր է մտնում։ Փաստացի դուք գտնում եք, որ թե Արցախում, թե Ադրբեջանում ընտրական գործընթացները պայմանավորված, կարելի ասել, որ տեսանելի ժամանակահատվածում որևէ լուրջ զարգացում բանակցային գործընթացում չի սպասվում։ Ես ավելի խորնակ ասեմ, և տարածաշրջանում, և աշխարհում գնում են մեծ-մեծ փոփոխություններ, խոր պրոցեսներ են, և այդ խոր պրոցեսների մեջ հայկական կողմը արդեն սկսել է փոխվել, և Թավշյա հեղափոխությունը 2018 թվականի փաստորեն առաջի քայլերից էր, որը երբ հայկական պետականությունը սկսեց իրան փոխել, ռադիկալ ձևով փոխել։ Մենք չենք վերջացել այդ պրոցեսը, և փոփոխությունները նաև պիտի տեղի ունենան և Արցախում, Արցախի հանրապետությունում, և մենք կարողանանք խոսել նրա մասին, որ այդ պրոցեսները, որը սկսել են 2018 թվականին, արդեն ձևավորվել են հայկական պետականության ներքո։ Մենք այդ ունենանք արդեն փոխված հայկական պետականություն։
որը փոփոխվում է միշտ, բայց այդ process-ները պիտի նաև գնան եւ Ադրբեջանում։ Եթե պիտի ունակ արդեն ուրիշ Ադրբեջան, փոխված, փոխվող եւ փոխված Ադրբեջան։ Այդ ժամանակ, երբ եւ Հայաստանի պետականությունը կփոխվի եւ կունենանք միացյալ Հայաստան, երբ կունենանք նաեւ Ադրբեջանը փոխված, ոչ թե կլանը Ալիևի կլանը, այդ ժամանակ իմ կարծիքով կարելի է նստել եւ մտածել նոր պրինցիպի սկզբունքների մասին, ավելի լավ լուծումների մասին։ Բայց այսօր եւ տարածաշրջանը, եւ Ադրբեջանը, եւ Վրաստանում գիտեք խնդիրներ են սկսում։ Այդ վիճակում մտածել, եւ տարածաշրջանում ամեն ինչ խառնված է, կարելի է կայուն որոշումներ ունենալ, որոշումներ, որը դու կարող ես ձևավորես եւ ապահովես, դա մոտ ճիշտ ուղղություն չէ։ Նման որոշումներ չեն կարող լինել այս վիճակում։ Եվ հայկական պետականության ներքո պիտի փոփոխությունները հասնեն այնի աստիճանին, երբ արդեն ունենանք ուրիշ հասարակություն, փոփոխվող հասարակություն, փոխված պետականություն։ Այդ բացի process-ները կգնում արդեն գնում են, բայց հիմնական խնդիրը մնում է Ադրբեջանում, Ադրբեջանն է պիտի փոխվի։ Այդ ժամանակ մենք կարող ենք մտածել լուծումների մեջ։ Որքանով է իրատեսական ձեր ասածը Ադրբեջանում փոփոխությունների մասին։ Ադրբեջանում ավտորիտար համակարգ է, ավտորիտար իշխանություն է, ասիական ավտորիտար իշխանություն է։ Նման իշխանությունները լինելով պինդ եւ ավտորիտար մի կողմից, մյուս կողմից շատ նուրբ են լինում եւ կոտրում։ Եվ փոփոխությունները կարող են ձևավորել շատ լուրջ, շատ շուտ եւ անսպասելի բոլորին համար։ Եթե Հայաստանում, Արցախում, որտեղ կա հասարակություն եւ այլ շփումներ, կարծիքներ եւ այլ եւ այլ, մենք կարող ենք ինչ-որ պրոգնոզներ ունենալ, բայց լուրջ պրոգնոզներ ունենալու ոնց կլինի Ադրբեջանում, այսօր բավականին դժվար է։ Կարող է 10 տարի գնա, կարող է 2 օրից հետո Ադրբեջանում ունենալ ուրիշ նախագահ, լրիվ ուրիշ մտածում, լրիվ ուրիշ վիճակ։ Դրա համար այսօր ես չեմ կարողացել երբ կարող լինի, ոչ մեկը չի կարողացել, կարծես։ 3 դեռևս չկայացած հանդիպման անդրադարձել նաև Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում կառավարության հետ հարց ու պատասխանի ընթացքում պատասխանելով պատգամավոր Արման Բաբաջանյանի հարցին։ Ղարաբաղի հարցը այն հարցն է, որտեղ երբեմն ցանկացած նախադարձություն մեծադղիրտ հնչելու հատկություն ունի։ Բայց տեսեք, դուք ասում եք հնգակողմ փաստաթուղթ, ես ձեզ ուզում եմ նախապես ասել, թե դա ինչի մասին կարող է լինել խոսքը։ Ընդհանրապես նման ֆորմատի հանդիպումներից հետո սորաբար կամ հնչում են, կամ չեն հնչում հայտարարություններ։ Եվ հայտարարությունների 3 ռեժիմ կա։ Ընդհանրապես ոչ մի հայտարարություն չի հնչում, հետո մեկնաբանություններ են հնչում։ Երկրորդը, որ հայտարարություններով հանդես են գալիս համանախագահները, այսինքն դա երրակոմ ֆորմատն է, որ ասում են հանդիպեցին, քննարկեցին SSS հարցերը, եւ հնգակողմը այն տարբերակն է, երբ որ համանախագահներ պլյուս կողմերի ներկայացուցիչները որևէ հայտարարություն են անում, ներկայացնելով իրենց խոսակցության բովանդակությունը։ Հիմա ըստ էության մենք այս 1.5 տարվա ընթացքում նախասեմ, որ քննարկվող փաստաթուղթ սեղանի վրա չկա։ Ինչու չկա? Որովհետև նախորդ հարց ու պատասխանի ժամանակ մենք ասել ենք, մենք նախ պետք է հասկանանք ամպլիտուդը, եւ մենք երբ որ ասել ենք, որ մադրիդյան սկզբունքների վերաբերյալ մեր պարզաբանումները պետք է ստանանք, իհարկե այդ process-ը ընթանում է, բայց մենք դեռևս չենք ստացել, եւ ոչ միայն կարեւոր է այդ պարզաբանումները ստանալ, այլեւ այդ պատկերացումների շուրջ ընդհանուր համաձայնության գալը, որ մենք այս բաժակին նայելով նույն առարկան ենք տեսնում, նույն պատկերն ենք տեսնում։ Եվ հիմա ըստ էության Ղարաբաղի հարցի հետ կապված կարող եմ արձանագրել հետևյալը, որ ես կարծում եմ, որ մենք 1.5 տարվա ընթացքում լուծել ենք մեր առաջ դրված խնդիրը։ Մենք ձևակերպել ենք Հայաստանի նոր ասելիքը Լեռնային Ղարաբաղի հարցում, եւ Հայաստանի եւ Արցախի նոր ասելիքը Լեռնային Ղարաբաղի հարցում արձանագրել ենք, որ Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարությունների եւ հետեւաբար նաեւ ժողովուրդների պատկերացումները Արցախի հարցի կարգավորման վերաբերյալ նույնական են, նույնական, ça նշանակում է 100%-ով մենք նույն կերպ ենք պատկերացնում հարցի կարգավորումը, եւ երրորդ ամենակարևոր արձանագրումը՝ մեր ասելիքը առավել լսելի եւ հասկանալի է դարձել
միջազգային հանրության կողմից եւ սրա վկայությունն այն է, որ շատ բանաձևեր, որոնք մենք առաջարկում ենք, արդեն իսկ պաշտոնապես համանախագահող երկրները կամ առնվազն նրանցից մի մասը արձանագրել են, որ այո, դա մի բանավեճ է, որի հետ դժվար է վիճել, այսինքն դա ընդունելի բանաձև է, նախորդին ոնց որ ասի բանավեճ, բանաձև։ Արտգործնախարարների հանդիպումից առաջ Ադրբեջանը Ավստրիայի դեսպանատան միջոցով հրապարակեց մի փաստաթուղթ, որը տարածվել է ԵԱԿ նախարարների խորհրդի մասնակիցների շրջանում։ Այն կարելի է որակել որպես այդ երկրի կողմից մշտապես հնչեցվող հին երկրի նոր արտահայտություն և որևէ կառուցողական տարր չի պարունակում։ Պատահական չէ, որ փաստաթղթի հրապարակումից հետո հնչեցին տեսակետներ, որ անիմաստ են նման մոտեցողներ ունեցող երկրի հետ բանակցությունների շարունակումը։ Ի դեպ, լրատվամիջոցներում և սոցցանցերում երեք լուրջ քննարկման թեմա էր դարձել Հայաստանի վարչապետի տիկնոջ Աննա Հակոբյանի խոսքը կապված Մեհրիբան Ալիևային Արցախ հրավիրելու հետ։ Ներկայացնենք խոսքի այդ հատվածը, որն ապացուցում է, որ քննադատությունները հիմնված էին որոշ արտահայտություններ համատեքստից կտրելու վրա։ Ես հիմա ուզում եմ Մեհրիբան Ալիևային հրավիրել Ղարաբաղ, եւ նա կարող է լինել մեր հյուրը, եւ կարող է մենք այնպես, ինչպես հայ ժողովուրդը, արցախցիները գիտեն, ինչպես ընդունել հյուրին եւ ինչպես հարգել հյուրին, եւ ընդունված մեր հյուրընկալության կանոններից է նաեւ հյուրին պատվել իր երաժշտությամբ, մենք կարող ենք ապահովել մուղաղը եւ կարող ենք իրականացնել նրա երազանքը, եւ նա լինի մեր հյուրը եւ Ղարաբաղում լսի իր սիրելի մուղամը։ Դա իսկապես հրավեր է, եւ եթե նա ունի այս հրավերը, պատրաստ եմ ինքս նաև լինել Բաքվում, հյուրընկալվել իրենց կողմից, եւ կարծում եմ, որ սա կարող է նաև ՄԱԿ-ի 1325 բանաձևի շատ ռեալ եւ շատ բարձր մակարդակի իրականացման ձև լինել ամբողջ աշխարհում։ Բայց եթե Մեհրիբան Ալիևան նկատի ունի, որ իրենց երազանքը այն է, որ գան Ղարաբաղ եւ մուղամ լսեն, եւ դա նկատի ունի անել պատերազմի միջոցով, ապա ես վստահեցնում եմ, որ այդ երազանքը անկատար կմնա։ Դա ոչ միայն անկատար կմնա, այլ եթե նրանք նոր պատերազմ սկսեն, հավանաբար նորանոր բնակավայրեր կհայտնվեն, որտեղ նրանց համար մուղամ լսելը կդառնա անկատար երազանք։ Այսինքն, եթե Մեհրիբան Ալիևան իր եւ իր ժողովրդի անունից ասում է, որ երազում ենք Ղարաբաղում մուղամ լսել, ապա այդ երազանքին հասնելու գոյությունը միայն մեկ ճանապարհ, դա խաղաղությունն է։ Հրաչ Հարզումանյանի հետ զրույցի ընթացքում շոշափեցինք եւս մեկ հարց, որը քննարկումների առիթ էր դարձել հայկական լրատվադաշտում. խոսքը Թուրքիայում Հայաստանի դեմ ռազմական գործողություններ վարելու ծրագրի գոյության մասին է։ Ճիշտ ասած, ես մի քիչ զարմացած եմ նման գնահատականների, որը հնչել են հայկական լրատվամիջոցներում։ Ինչ նորություն, ես չեմ հասկանում, ճիշտ իդեալ չեմ հասկանում։ Թուրքիան ոչ մի ժամանակ չի ասել, չի ժխտել, որ ինքը թշնամաբար է վերաբերվում հայաստանական պետականության։ Իրանք ոչ մի ժամանակ չէին ասում, որ իրանք ուրիշ վերմունք ունեն հայկական պետականության դեմ։ Եվ ինչու նման պետությունը որոշում է դիվանագիտական հարաբերությունները քեզ հետ, որը բլոկադա է կազմակերպել, իսկ բլոկադան դա ռազմական գործողությունների ձևն է, համարվում միջազգային ասպարեզում։ Ինչու հայկական կողմի համար զարմանալի է, որ նման պետությունը ունեի ծրագրեր, ռազմական կոնցեպցիաներ, պլաներ, ռազմավարական գործողություններ կայացնել դեպի հայկական պետականության։ Ինչ նորություն կարող այստեղ լինի։ Ինչու Թուրքիան չպիտի ունենա նման ծրագրեր։ Պիտի ունենա իհարկե, եւ ունի։ Ուրի հաս ուրիշ ձեւի պիտի դիտենք, ինչու հայկական ռազմավարությունը մինչեւ այսօր դրա մասին չի ուզում խոսել։ Եվ արդյոք հայկական կողմը ունի պատասխանում մտեցումները, ես գիտեմ, որ հայկական կողմը պատրաստվում է նման հարձակողական գործողությունների, դրա համար ես չեմ հասկանում նյութը, ինչու է հայկական հասարակության համար այդքան զարմանալի է, որ այն սահմանային կողմը նման հարևան ունես։ Արցախում երևի դա մի քիչ հեշտ է, որովհետև Արցախում կանգնած են զինվորներ, ոչ թե սահմանի, բայց շփման գիծը, մեզ համար դա հասկանալի է, գիտենք, որ այնտեղ կանգնած է։ Երևի Հայկաստանի Հանրապետության Նախիջևանի ուղղությամբ այդ սահմաններով այդ հասարակությունը մի քիչ մստացել, համար այդքան մեծ աղմուկ բարձրացավ։ Նույնիսկ եմ կրկնում, ի սկզբանե դա հասկանալի է եւ փաստացի թուրքական լրատվամիջոցներում դավաճաններ որակելով այդ արարքություն տարածողներին հաստատել են նման ծրագրի գոյություն։ Ուղղակի դա հարց ուրիշում է, հա, ծրագրերը կան, դրանք գախնի են, եւ հարցն անում է, ինչու այդ փոքրերը դուրս եկան
վերև այսօր ով է դարել, ինչու համար է, ինչ նպատակաուներ է այդ արվել Եվրոպայում, Թուրքիայում, ինչու են նրանք այդ քայլի գնացել, որովհետև այդ ցանցը, որ հարաբերակել է, դա աշխատում են փաստորեն Թուրքիայի հետ և ցերորիստական հայբիկչական ցանցերի և այլն ացել։ Ինչու է նման բան տեղի ունեցել, այստեղ ոչ թե ծրագրերի մասին պիտի խոսես, ոչ թե կան թե չկան, բայց ինչու այսօր և ով է դանում։ Իմ կարծիքով այդ արված է ոչ թե Հայաստանի դեմ, ինչ-որ գործողություն է, դա ավելի մեծ խաղի մեջ մասն է, ներթուրքական և Թուրքիայի դերը տարածաշրջանում այդ խաղերի շուրջ տեղ ունեցավ իս դեպքը։ Այստեղ Հայաստան չի հիմնական խաղացողը, այստեղ Հայաստան օգտագործում է որպես միջոց, որով ինչ-որ խաղերին խաղում։ Հինգերորդ տանիվ հաղորդաշարի հերթական թողարկում մոտեցավ ավարտին, հիշեցնեմ, որ ծրագրին մասնակցում էր փորձագետ Հրաչ Արզումանյանը, հաղորդման հնչյունային ռեժիսոր Լյուդմիլա Ազատյան, մոնտաժող օպերատոր Կարինե Հայրապետյան, միշտ նոր հանդիպում եթերում։